Այս դեսիլի քուրի ախպայներ, այսօր խոսել են դուրից հարցեր եւ պատասխան թեմայի շուրջ, իրեններ խոսենք մի հարցի շուրջ, ավելի մանրամասը, որտեղ հարցվողը այդպիսի հարց է ուղղել, որ ավելի մանրամասը խոսենք այդ հարցի վրայով։ Հիմա կարդամ հարցը ամեկի շինության համար ու կսկսենք մեկնաբանել սիրելի քույրեր եւ ախպայներ, իսկ ամեն բանից առաջ եկեք աղոտ կանենք, քննեք տիրոջ ներկայությունը։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ եմ քեզանից, հայր երկնային, փառք եմ տալիս ես քեզ այս հնարավորության համար, ամենակարող իմ Տեր, ուստի խնդրում եմ քո ներկայությունը, քո Սուրբ Հոգի զորությունով այս վայրում գտնվի, ամենակարող իմ Տեր, որպեսզի ամեն լսող լսելով լսի օրհնյալ իմ Աստված, քո Աստվածային Սուրբ խոսքերը, քո ավիճենական Հոգիի խոսքերը, ամենակարող իմ Տեր, ես ուզում եմ, որ դու ներգործես անպայման Սուրբ Հոգին թող սովորացնի ամեն մի լսողի, ամենակարող իմ Տեր, եւ այս ամենի մեջ ես ուզում եմ, որ միայն ու միայն դու փառավորվես, որին արժանի ես, Հայր որդի եւ Սուրբ Հոգի, հալելույա, ամեն, ամեն։ Սիրելի քույրեր եւ ղեկավարներ, հիմա ես կարդամ հարցը ու կմեկնաբանենք։ Մի հոգի ինչ եսպիսի մի հարց ա տվե, սիրելներ, մեկ հարց էլ ինձ հանգիստ չի տալիս, էլի հիմա հոգևոր հասկանանք, բայց եթե առաջ իրականում եղել են այն, որ Աստված սպանել է մարդկանց, ասում ես, որ այդ Աստծուն չեմ սիրում, չէ՞ որ Աստված նույնն է երեք, խնդրում եմ մի քիչ պարզաբանեք։ Ինձ թվում է հարցը հասկանալի էր, սիրելիներ, ես խոսացել եմ այն թեմայով, որ երբ որ Աստվածաշնչի մեջ գրված է սպանեց, կոտորեց, ջարդեց, ջրեղեղով եւ այլ են ամեն մի չարությունները, որ գրված է, դա սատանան է, այսինքն դա գիրն է, գրի գրվածքը սպանում է։ Եվ հարց տվողը ուզում է ավելի մանրամասը խոսենք այս թեմայի շուրջ, որովհետև Աստված իր հարցի մեջ ուղղեց, որ Աստված երեք է, նույն Աստվածն է, ոնց չեք սիրում դուք այդ Աստծուն։ Սիրելի հարց տվող, ես ինչպես կարամ սիրեմ այն Աստծուն, որ նու սիրել որն ա, մենք բոլորս էլ չենք սիրում այդ Աստծուն, այդ Աստծու անունը սատանայ ա, նորից ասեմ ձեզ, որ կորցնում ա, որ փչացնում ա, որ սպանում ա բոլորի, սրա անունը սատանայ ա, իսկ մեր Աստծու անունը, Եհովա Աստծու անունը, փրկիչ ա, ինքը եկավ փրկելու, ինքը եկավ ազատելու մեղքից, մահից, ցավից, տանջանքից եւ այլ եւ այլ, ոչ թե եկավ որ կործաներ, այլ եկավ որ փրկեր, եկավ որ փրկեր։ Աստվածաշունչը մեզ սովորացնում է, որ Քրիստոսը բոլորին փրկեց, ով հավատաց բոլորին փրկեց Քրիստոսը, եկավ Քրիստոսը ամբողջ աշխարհի փրկության համար, չէ՞ կա մի քանի հոգու համար, ամբողջ աշխարհի փրկության համար, տեսեք սիրելիներ, եւ երկրի վրա մեր կյանքը, ինչքան որ մենք կապրենք, ինչքան որ կանք, այդ երկիրը, ես շատ բազում անգամ խոսացել եմ այդ թեմայի շուրջ, որ երկրագունդը բնագրով թարգմանվում է ձուլարան, մեր հոգիների ձուլման վայր, մեր հոգիները երկրի մեջ ձուլվում են, ես իմ սխալի համար երկրի վրա կպատժվեմ, իմ սխալի համար, ոչ թե Աստված կպատժի ինձ, Աստված դրել է այս կանոնը, այս օրենքը, որ ես երկրի վրա պատժվում իմ առած սխալի համար, երբ որ Աստված դրել է այն կանոնը, օրինակի համար կրակը վառում է, վառող հատկություն ունի կրակին, երբ որ ես ձեռս դնեմ կրակի վրա ու վառի այդ կրակը, ես ասեմ Տեր Աստված ինչի վառիր, ոչ սիրելիներ, Աստված չի վառում, ես իմ սխալի համար, իմ տգիտության համար եմ պատժվելու, այսինքն կրակը վառելու է ինձ դրա համար, կամ տոկը խփելու է, կամ խմած քշելու եմ, կամ եւ այլ ավարեմ տալու, բոլորը իմ սխալի համար անելու, մինչև անգամ եթե պատահաբար, պատահաբար Աստվածաշնչի մեջ, Հին Ուղտի մեջ կա գրված, որ պատահաբար էլ եթե ես մի փորձանքի գամ, դա պատահաբար չի, էլի իմ սխալի համար Աստված պատժում է ինձ, իմ առած սխալի համար Աստված պատժում է։ Հին Ուղտի մեջ կարծեմ Հետասիների կամ Երկրորդ Օրինացի մեջ գրված է, որ եթե մեկը կրիշում աշխատելուց ելնի ու կացին իր ձեռից ընկնի, ինչ որ մեկի գլխին, ու մահանա այդ մեկը, իսկ եթե ում ձեռից որ կացինը ընկել է, այդ մահացողին չի ճանաչի, ճշտամություն չունի իր հետ, Երևանից մեկելորվանից, եթե ճշտամություն չունի, ուրեմն ինքը անպարտ է, ինքը միամիտ է իր կացին իր ձեռից ընկել,
ուղակի որ ուրիշադիր կարդաք, ասում է, թե ուղակի Աստված արեց այդ պահը, Աստված ուզում էր, որ իրան պատժեր։ Նորից եմ կրկնում, ոչ թե ֆիզիկական մահացավ ինքը, այլ ինչ որ մահ, հոգևորա, հոգևոր Աստվածաշունչը բոլորը խոսում է սիրելիներ, հոգիների փրկության համար, մեղքի մահվան մասին է խոսքը, խոսում Աստված, ոչ թե ֆիզիկական մարդու մահվան մասին։ Տեսեք, ես ուզում եմ ամեկի շինության համար կարդալ առաջի կորինթացիների, կներեք, երկրորդ կորինթացիների, երրորդ գլուխ, վեցերորդ խոսքը, որ մեզ բավական էր արավ նոր կտակարանին պաշտոնյակ լինելու, ոչ թե գրի, այլ հոգու, որտեղ գիրը սպանում է, այլ հոգին կենթանացնում է։ Որովհետև գիրը սպանում է, սիրելիներ, այս խոսքը մենք պետք է ընկալենք խորապես։ Գիրը գրվածքը սպանում է, գիրն է, որ եղբայրների մեջ կռիվակցեմ։ Գիրն է, որ ասում է, մի բարևի իրան մեղքի մեջ ա, տունը մի թող, որտեղ ինքը մեղքի մեջ ա, գիրն ա սա անում։ Գիրն է, որ ասում է, քարկոծի ես անառակին։ Անառակ կնոջ, երբ որ քարկոծում էին, գրով էին անում, բայց Քրիստոսն ազատեց հոգիով իրաց, հասկացեք, գիրը սպանելու դերում ա։ Էն, որ հին ուխտի մեջ ջրեղեղով կործանես, դա գիրն ա, գիրը սպանեց, և դրան մեջ չկա բարի բան, շնորք, ողորմածություն, զոհաբերություն, մի խոսքով սեր, չկա դրա մեջ։ Իսկ եթե հոգիով հասկանանք, հոգիի ջուրը խորտակեց իմ ներսի չար աշխարհին, այ դրա մեջ կա սեր, դա Աստվածանից, Աստված կործանեց։ Իսկ ֆիզիկապես սատանենա կործնում, ֆիզիկապես խափում ա, գիրը սպանում ա, գրված ա, լավ, հիմի հարց կառաջանա, թե ինչի համար Աստված չթողեց, որ մարդիկ կարդան ու հասկանան, ուղիղ ու ասու խոսքը ըմբռնեն։ Ինչի համար հանելուկներով խոսած, ինչի համար օտար լեզուներով խոսած մարդկանց հետ։ Հիմա ես կարդամ այդ տեղն է սիրելիներ, 14-17-րդ խոսքը, նույն գլխի 14 խոսքից մինչև 17-րդ խոսքը կարդամ ամեկի շինության համար, տեսեք, բայց նրանց միտքը կուրացավ, որ մինչև այս օրվա օրը այն քողը մնում է հին կտակարանի կարդացմունքի վրա վեր չառնված, որտև Քրիստոսով խափանվում է, այլ մինչև այս օր, երբ որ Մովսեսին կարդում են, մի քող ընկած է նրանց սրտերի վրա, բայց երբ որ դեպի Տերը կդառնան, այն քողը վեր կառնվի։ Հին ուխտը փակված է քողով, Քրիստոսով է վեր առնվում։ Երբ որ դառնան դեպի Տերը, այն ժամանակ քողը վեր կառնվի։ Տերն ո՞վ է, մեր սիրո Աստվածն է, Հիսուս Քրիստոսն է։ Հիսուս Քրիստոսով քողը վեր առնվում։ Քող, եթե մենք ֆիզիկապես էլ հասկանանք, ուղղակի ոնց գրված է, Աստվածաշնչի վրա քող չկա, տարերը պարզ տեսնում ենք մենք։ Ես էլ եմ տեսնում ամեն մի մարդ, հավատացյալ է տեսնում, ես էլ եմ կարդում հասկանում ընտենց, հավատացյալ է կարդում հասկանում, ընտենց ոնց որ ես եմ կարդում հասկանում։ Դավիթը Գողիաթին սպանեց, ուրիշ հասկանալու ձև չկա ստեղ, գրով, երբ որ նայում ենք, բայց երբ որ քողը վերցնում ենք, արդեն հասկացնում ենք, որ տակը բան կա, սեր կա, Քրիստոսով վերցնում է, սիրով այդ քողը հեռու է գնում։ Այսինքն, երբ որ Աստված սպանեց մարդկանց, սիրելի հարստվող, Աստված երեկել էր նույնը, ճիշտ եք ասում դուք, այսօր էլ ա նույնն Աստված, վաղն էլ ա նույնը, Աստված չի փոփոխվում, ես եմ փոփոխվում, իմ հոգևոր հասակն ա փոփոխվում, մինչև դառնամ ես կատարյալ, մինչև դառնամ Քրիստոսի հասակին, իմ միջի փոփոխությունն ա, այսինքն չարերը մահանում են, Աստված չարերին սպանում ա իմ մեջ, հոգևոր չարերին, դա բամպասանք հայություն և այլ ամեն մի մեղքերը, որով մարունի մեղքեր են Աստվածաշունչը, որ մեզ սովորացնում է, այդ բոլոր մեղքերին Աստված սպանը։ Իսկ ֆիզիկապես գիրը, երբ որ կարդան, գիրը կարդալով ես ասում չեմ կարա հասկանամ, որտեղ մի քիչ առաջ կարդացին, քող ա քսված այդ գրի վրա, այդ գիրը ծածկված ա։ Ես սիրելի քուրիս և եղբայրը, սիրելի հարստվող, ես գայթակղվել եմ Աստվածաշնչի գրից, մինչև հավատքի գալը, ես մի տեղ կարդացի, որ գրված էր, Քրիստոսն ասեց, երբ որ ձեր աչերը սինապտակեն, ձախնեն, մյուսն էլ իրանց, դեն դու թող է մյուսին էլ խփեն։ Ես գայթակղվեցի դրանից, ասես ես հավատացյալները մարդ չեն, ոնց թե մեր երեսի խփմեն են մյուսերեսը, դեն դու, ես չհասկացա, դա քողով ծածկված է, դա սատանեն էր ինձի խափում, տես
Բայց էլ Աստված ա, ուրա՞ դե լավ Աստված։ Դու ո՞նց ես ուզում պաշտես այդ ասու։ Սիրի քո ճշնամուն, ո՞նց թե իմ պապերին սպաներ են, այսօր ես սիրեմ իրանց։ Ես գայթակղվում էի գրից։ Գրից գայթակղվում էի, բայց հետո երբ որ Աստված ինձի հասկացեց, հետո երբ որ Քրիստոսին ես եկա այդ քողը վերցրեց, ես հասկացա այդ սիրո ապտակի այն ճշնամուտ սիրելու եւ այլ ամեն արտահայտության, ամեն Քրիստոսի խոսքերի քողը, երբ որ վերցրեց, ես հասկացա հոգին, այն ժամանակ ես ամբողջ սրտով սիրեցի Աստծուն։ Ես այն ժամանակ տեսա Աստծու սերը, սիրող Աստծուն ես այն քողը վերցնելուց հետո տեսա։ Միջև քողը վերցնելը ես միշտ տեսնում էի բարկացկոտ Աստված, իրա բարկությունը թափում էր, Դավիթ թագավորը սիրելն էր, հաշվեց իրա մարդկանց։ Այսօր ամեն պետություններում էլ մարդը համար էլ նմա, ամենք էլ գիտեն իրանց երկրի ժողովրդի քանակը։ Դավիթ թագավորն էլ ուզեցավ իմանալ։ Բայց իրա մեջ կար հպարտություն, որ տես ինչքան մեծ է, մենք տենամ ինչքան շատ է իմ ժողովուրդը, Աստվածաշունչը այտենց է սովորացնում։ Լավ, Դավիթը հպարտացավ, բայց մի օրվա մեջ Աստված 70,000 հոգի մարդ սպանեց։ 70,000 հոգի մարդ սպանեց հենց Դավիթին ժողովրդին հաշվելու համար, Դավիթի պատճառով։ Դուք ստեղ տեսնում եք արդարություն, բայց որ քողը վերցնում ես, տեսնում ես մեծ սերն ու արդարությունը, որ Դավիթի ներսի հպարտությանը սպանես մի օրվա մեջ լրիվ։ Դավիթը զղջաց, որ ինքը հպարտացավ իր ժողովրդի շատությունով, որտեղ էտի Աստծո ժողովուրդն է, Աստծո օրհնյալն է, Աստվածը շատացել է, ոչ թե ինքը։ Աստված սպանեց այդ հպարտության, այդ մանր մունր մտքերին, այսինքն ժողովրդին իր միջի։ Եվ ես տեսնում եմ տես իր Աստծուն։ Եվ այն ժամանակ Դավիթի ժամանակով սպաներ Աստված այդ 70,000 հոգու, այսօր էլ է սպանում Աստված, այսօր էլ է նույնը սիրել է Աստծուն։ Դուք շատ տեղին նկատեցիք, որ Աստված երեկել է նույն Աստվածը, վաղնել է նույն Աստվածը, այսօր էլ է նույն Աստվածը, վաղնել է սպանելու Աստված 70,000 հոգու, երբ որ ես հպարտանամ իմ միջի հպարտությանը սպանելու է։ Տեսեք ինչքան սեր է Աստված, բայց երբ որ քողը կցված է իմ վրա, կարդում եմ ու բա հպարտացան Դավիթի պատճառով սպանես նրանց, տեսակ մեր Աստվածը, ինչ քո Աստվածը, այդ սպանող Աստվածը այն մնացած մարդկանց բարի է, դա բարի կորստենում եք դուք դրա մեջ, ոչ, բայց ինչ են տեսնում գիր, որ աշխարհի մարդիկ աթեիստներն էլ կարդան, նույն ձևի կասեն, 70,000 հոգի մարդ սպանեց Աստված Դավիթի մարդահամարի հաշվով, պատճառով։ Եվ նույնը կհասկանամ հավատացյալը, բայց Աստված ասում է, օտար լեզուներով եմ ես խոսալու իրանց հետ, որ մարդիկ կարդան ու չհասկանան։ Այն ժամանակ, երբ որ ես մի քիչ առաջ ասեցի, գայթակղվում էի երեսի ապտակ խփելու պատճառով, կամ ճշտամուտ սիրի, կամ եւալ խոսքերի պատճառով, իմ հետ Աստված օտար լեզուով էր խոսում, օտար լեզուով էր խոսում, ապտակի, ո՞նց թե ապտակի, դա իմ համար օտար էր, հասկացեք, իմ ճշտամուտ ես ո՞նց սիրեմ, չեմ հասկանում, ո՞նց կարելի է սիրել քո ճշտամուտ, օտար է իմ համար, դրա համար Աստված օտար էր խոսում իմ հետ, որ ես չհասկանայի, մինչև որ իմ ներսը մաքրվեր, գիտակցեի ու գայի սիրոն, սիրուն, արդարություն, եթե սիրեմ, Աստված քողը վերա առնում արդեն։ Իսկ արդարությունը եւ սերը դա Հիսուս Քրիստոսն է, նույն Եհովա Աստվածն է սիրելներ, արեք չխառնեն, արեք մարմնավոր գիրը, Աստուն բաժանում է երկ մասի, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, սրանք մեկ է, սրանք ոչ թե տարբեր են ու մեկ են, այլ Սուրբ Հոգին էլ Աստված, Հիսուսն էլ Հայրն էր եւ մեկ է սրանք, մի հատ է, ոչ բաժանված են, ոչ էլ երրյակ կպած են իրար։ Այսինքն ես իմ հասկացողությունը եւ իմ մարմինը, որ քայլում են, մեկ ենք մենք։ Ես չեմ կարա իմ հասկացողությունը դնեմ առանցին, անցարկեմ մարմինս առանցին, իմ մտածելաձևը կամ բանը առանցին, չեմ կարա ես դա իրենն էլ։ Դրա համար ես մեկ եմ, ես մեկ եմ իմ հասկանալով, ես մեկ եմ իմ գործելով, ես մեկ եմ իմ շարժվելով, մեկ եմ ես։ Ես բոլորը միասին կոչվում եմ ես, այսինքն մարդ, իսկ Աստված խոսքով իրա, իրա Սուրբ Հոգիով, սրբության խոսքով եւ իրա արդարության խոսքով, ես իմ մեկա, մի Աստված, մի հատ ասա։ Շատ կրոններ, ես լսել եմ շատերից, որ տարբեր Աստվածներ են, ուղղակի մի մտքի վրա են, սենց են ասում։ Շատերից եմ լսել, որ հայրը վերևում էր, նայում էր որդին, որ խաչում էր, ոչ, հայրը որդու հետ էր խաչում, Սուրբ Հոգին էր որդու հետ էր, այն որ ասում է Հիսուսը նայեց երկինք, ասեց հայրը ընդունի հոգիս, ինքը իր մեջ ասեց այս արդարության համար, հայր քոնն եմ ես, ինքն էր խոսնել, հայրն էր որդին էր,
մենք որ շատ խորը մտածենք, կգանք այդ ճշմարտության հասկացողությանը սիրելներ, բայց որ մենք լսելով ուրիշի հասկացողությունը կտրուկ չմտածենք ճշմարտության վրա ու մենք երբեք չենք գա ճիշտ հասկացողությանը, դրա համար ամեն սիրելի քուրիս եւ եղբայրս մտածեք գրի հետևով, գնալը գիրը սպանում է, գրված է, գիրը սպանում է հոգին ապրեսնում է, մարմինն ու հոգին իրար հակառակ են, շատ շատ տեղեր կա այդ թեմայի վրա ու սիրելներ, տեսեք ես ուզում եմ նորից կարդամ մի տեղ էլ, Հռոմեացիների երկրորդ գլուխ 27-րդ խոսքը, Հռոմեացիների երկրորդ գլուխ 27-ից 29-րդ խոսքերը. Եվ ի բնե անթլպատությունը օրենքը կատարելով կդատապարտե քեզ, որ գրով եւ թլպատությունով օրենքի դեմ հանցավոր ես, գրով եւ օրենքով, տեսեք գիրը ինձի հանումա մեղավոր, գրի եւ օրենքի առաջ մեղավոր ես դու ասում, տես գիրը սպանում է ինձ, ասում դու մեղավոր ես, գիրն ասում է մեղավորը չի փրկվի ու ասում դու մեղավոր ես, դու չես կարող օրենքը կատարես, ես ինձի խափելով լավ եթամ ասում կարող աստված փրկի, եթե եմ ասում, բայց գիրը սպանում է ինձի, մի հատ եմ կարդում սիրելիներ, լսեք, եւ ի բնե անթրփատությունը օրենքը կատարելով կը դատապարտե քեզ, որ գրով եւ թրփատությունով օրենքի դեմ հանցավոր ես, թե գրով, թե թրպատությունով ես հանցավոր եմ օրենքի դեմ, որովհետև նա չէ հրեա, որ դրսի երևույթով է, եւ այն չէ թրպատությունը, որ մարմնով դրսի երևույթով է, այլ նա, որ ծածուկ հրեա է, եւ սրտի թրպատությունը հոգով եւ ոչ թե գրով, որի գովասանքը ոչ թե մարդկանցից է, այլ աստվածանից է, հոգով եւ ոչ թե գրով, ես հոգով արդարանում եմ, գրով դատապարտվում եմ, բայց այդ գիրը ոնց ենք նայում, թե Աստված սպանեց այսքան մարդուն, Աստված ջրհեղեղ արեց, Աստված Եգիպտոսին կործանեց եւ այլ եւ այլը, կամ Ամաղեկին ցեղասպանություն արեց, ոնց եմ այդ գրով հետը, ասում աստեղ առաքյալը շատ պարզ, ոչ թե գրով, այլ հոգիով, որտեղ գրով մենք բոլորս էլ դատապարտված ենք, գրով բոլորս էլ մեղավոր ենք, գրով ոչ մեկ չի կարա օրենք պահի կատարի, գրով մենք չկանք, մենք սատանան ա գիրը, գրված է Հիսուս Քրիստոսին ասես, գրված է գցաք եզի, սպանում էր ինքը, գրով ուզում էր Քրիստոսին գայթակղեցնել, փորձության մեջ սպանել, Հիսուս այս գրված է նաև, չեմ գցի ինձի, ես կփրկվեմ, Տերը փրկող աստված է, գցող աստված չի, եւ այլ եւ այլը, որ այսօր մեր կյանքում, մեր շրջակայքում միշտ կատարվում է, գիր եւ հոգի սիրելիներ, ով գրով առաջնորդվում, նորից եմ ասում, թող իր անձը քննի, ինքը մահվան մեջ է, ինքը հոգևոր մահվան մեջ է, ինքը տկարության ու տանջանքի մեջ է, լավ, Կողոսացիների 3-րդ գլուխ 1-2-ն է կարդամ ամեկի շինության համար, արդ եթե Քրիստոսի հետ հարություն առանք, ապա խնդրենք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում Աստծո աջ կողմը, վերինները մտածեցեք, ոչ թե երկրի վրայինները, տեսեք ինչքան պարզ ասեմ, վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները, վերինները որոնք են, ինչ վերի ներքևի որն ա, այսինքն հոգով, հոգին ա վերը, հոգին ամենից բարձրն ա, հոգին ա երկինքը, երկնային հասկացողությունը, սիրո հասկացողությունը, դրա համար ասում ա վերինները, հոգունը մտածեք, ոչ թե երկրի վրայինները, ոչ թե մարմնավորը, ոչ թե տեսանելի, ոչ թե երևույթը ձեզի խափելով, ես եթե վերինները մտածեմ, երկրի վրա տեսանելին իմ համար սուրբ կլինի, իմ գործը սուրբ կլինի, երկրի վրայինները սրբությամբ կվայելեմ ես, բայց որ երկրի վրայինն եմ նայեմ ես, երկնայինը չեմ նայեմ, բարձր հասկացողությունը, իմ եղբորը կատեմ, դու մեղավոր ես, կտրված ես, սրանց տունը չեթակ, սրանք ես են, նրանք են, այսի մեղավորա, քայլը կվերցնենք, սկսենք քարկոծելը, եւ այլ եւ այլը, դա երկրի վրայի հասկացողությունն ա, իսկ երկնայինը փրկող ա, սիրող ա, ներող ա, իմ միջի մեղքը կործանող ա, երկնային հասկացողությունը սիրելիներ, եւ ստեղ Պողոս Առաքյալը շատ պարզ ասում, ոչ թե երկրային վրայինները, այլ վերինները մտածեք, նորից հասկացողության մասին ես ուզում եմ մի քանի բան կարդալ ասեմ սիրելիներ, ստեղ Եսայ Մարգարեության մեջ 11-15-րդ խոսքը, 11-րդ գլուխ 15-րդ խոսքում գրված ա, Տերը Եգիպտոսի ծովի լեզուն պիտի կործանե, հլեք
հասուն մարդու պես մտածենք, Տերը Եգիպտոսի ծովի լեզուն պիտի խորտակե, պիտի կործանե։ Եգիպտոսի ծովը, Եգիպտոսի ծովի լեզուն, հենց մի հատ մտածեք, էլի սա ոնց կարաս ուղիղ նայես, չէ՞ որ սա հոգևոր է, սրավրա քողան գաց։ Մենք պետք է իմանանք, որն է Եգիպտոսը, որն է իր ծովը, որն է ծովի լեզուն։ Հենց իմացանք, կիմանանք մի դեպքում, երբ որ քողը վերցվի, երբ որ Քրիստոսով մենք ընկնենք, երբ որ սիրո հոգու վրա ընկնենք, այն ժամանակ կհասկանանք դրա իմաստը, դրա խորությունը։ Իսկ քանի դեռ մենք կատնակեր ենք, ես էլի եմ խոսած այս թեմայով, որ կաթը չի թափանցում իր ներսը։ Մանուկ եմ ես, չեմ հասկանում Եգիպտոսն ինչ, այս պատմություն պետք է կարդալ։ Մենակ պատմական ես կհասկանամ, պատմական ձևով։ Հա, Եգիպտոսի ծովը որն էր, կարմիր ծովն էր, հա, կարմիր ծովի լեզուն որն էր, արա, ես իմ կարմիր ծովի լեզուն ինչ լեզու պիտի ունենա։ Կարող է նկատի ունի, ոչ թե կարող է, այլ հենց ամեն մեկը հնարում է իրանից, նկատի ունի ես, այն մյուսը չէ նկատի ունի ես, այն ու բաժանվում է, գիրը բաժանում է, գիրը սպանում է, Պողոս առաքելությանը որտեղ ուս ձեր մեջ վեճ կռիվ հակառակություններ, բաժանումներ, վեճ կռիվ բաժանում, չէ որ մարմնավոր եք, չէ որ մարմնավոր եք խորը, սիրելիս հոգին միացնում է, հոգին սիրում է, հոգին համատեղում է, հոգին զոհաբերում է դիմացինի համար, իրան։ Հասկանանք, հասկանալա պետք ես բոլորը, սա սիրո աստված է, սիրելի հարստվով, աստված էրեկ էլեր նույնի, նորից եմ ասում, բայց սիրո աստված է, սիրո մեջ է, հին ուղթը գրել էր սիրո հոգիով, բայց մարդիկ, քանի որ մարմնավոր էին, չէին հասկանում սիրո հոգին, այսօր մարմնավոր հավատացյալներ կան, հին ուղթի մեջ են, ես այլաբանորեն եմ ասում, հին ուղթի մեջ են, կարտում են մարմնավոր, չեն հասկանում, փնտրում են իրանց համար մի հատ Մովսես, որ իրանց առաջնորդի, Մովսես թող աստված քո հետ խոսա, դու մեզի առաջնորդի, մենք քեզի կլսենք, փնտրում են մի հատ իմաստուն մարդ, որ իրանց առաջնորդի հոգևոր կյանքի մեջ, հենց Մովսեսը մի քիչ հեռվանում է, կիրակի օր անցնում է, իրարից բաժանում են, կուրք են պաշտում, հորդ են սարկում իրանց ու սկսում են պաշտել այդ կուրքին, նույն այսօրը կատարում, սիրելի հարստվող, աստված երեկել է նույն, այսօր էլ վաղնել է նույնը կատարվելու մարմնավոր հավատացյալների համար, ոչ մի տարբերություն չկա, աստված երեկացյուն հավիտյան նույնն է, աստված խոսա եղել է սեր, կա սեր, կմնա սեր, խոսացել է սեր, խոսում է մինչև իմի սեր ու վաղնել է խոսալու սեր, հավիտյան սեր է խոսալու աստված, բնավ նրա մեջ խավար չկա սիրելի, բայց մենք հենց խավարի աչքերով նայում իրան, որովհետև մեր մտքերն է խավար, մենք ենք մարմնավոր, որովհետև մեզ ուսուսանում են մարմնավոր, իսկ մենք ընդունում ենք, ես հող եմ, Ադամ եմ, դու հող ես, բոլորս հող ենք, սիրելի քուրս եւ եղբայրս, եթե ես իմ հողը չմշակեմ, ի՞նչ կաճի իմ հողի մեջ, արեք ֆիզիկապես նայենք, օրինակ վերցնենք հոգևորը, քողը նոր վերցնենք, ֆիզիկապես հողի մեջ, եթե ես սեփականաշնորհման հող ունեմ Հայաստանում, երբ որ ես մի տարի, երկու տարի չէի ցանում այդ հողը, թողում էի պարապ, չէի ցանում, ձեր չէր տալի կամ ասենք հնարավորություն չեմ ունեցել, օրինակի համար, ի՞նչ աճ այդ հողի մեջ, փուշ և տատասկ, ուրիշ ոչ մի բան, մեկ-մեկ ագրավի բերանի սեմուշկա կամ պոպոկա կարող անգե էտիա ծլե, մեկ-մեկ քամին կարող է ինչ-որ մի հատ սերմա բերե էտիա ծլե, ծաղիկա ծլե, բայց ընդհանուր արմամբ փուշ ու տատաս կածնավ այն հողը, որ պարապա չի մշակվա։ Աստված ասում է, դուք եք հողը, դուք եք հողը, այդ հողի մեջ գանձա պահված, մշակեք, մանեկեք, գտեք այդ գանձը։ Սիրելիներ, այսօր մենք եթե աստվածաշունչը կարդանք մարմնավոր, մենք պարապ ենք թողում մեր հողը, մենք փուշ ու տատաս կաճելու մեր միջից, իսկ եթե հոգևոր կարդանք, աստվածային սերմերը եթե ցանենք մեր մեջ, լավ, սենց ասեմ, երբ որ հոգևոր սերմերը մենք երկնայինը մտածենք, երկնային սերմեր ցանենք մեր մեջ, հավիտենական կյանք աճելու մեր մեջ, ուրախություն, խնդություն, խաղաղություն աճելու մեր մեջ, բայց երբ որ մարմնավորը ցանենք սերմը մեր մեջ, փուշ ու տատաս կաճելու, հողը ինքը իրանով բարի բերք չի տալի, հողը, դուք հող եք, ես հող եմ, մենք բարի բերք, բարիություն մեզանով չենք տալի, գրված է մարդու մեջ բարի բան չկա, մարդու թիվը 666 է, սատանայի թիվը,
Մեր մեջ ոչ մի բարի բան չկա։ Ոմանք էլ սենց մի հատ արտահայտություն են անում, Ադամը մեղկա գործը ազգի հաս փոխանցվի եկի հասելա մեզի։ Սա էլ է մարմնավոր հասկացողություն։ Թողեք այդ բոլոր հասկացողությունները։ Ես Ադամ եմ, ես հող եմ, ես դատարկ հող եմ, փուշ ու տատածքը աճեցնեմ իմ մեջ։ Ինչ եմ ուրիշ Ադամների, ուրիշ մարդկանց, չգիտեմ քանի տարվա, Աստված ստեղ արդարա, երբ որ մենք գրով նայենք, երբ որ մարմնավոր նայենք, են մի հատ Ադամի պատճառով 6000 տարի, 6000 են ասում, բայց միլիոնավոր տարիներ է անցել երկրի սկզբից մինչև այսօր, դա գիտությունն է ապացուցում փաստացի, ոչ մեկ չի կարա փախնի։ Ես չգիտեմ այդ 6000 տարին ինչ մոտավոր հաշվումներ են արել Աստվածաշնչի մեջ։ Աստվածաշնչը գրված է, որ մի ազգ կգա, մի ազգ կեթա, բայց երկիրը հավիտյան կանգած կանգուն կմնա։ Բայց մենք ասում ենք երկիրը ստեղծվել է 6000 տարի առաջ, կամ մարդկությունը ստեղծվել է այսքան, արեք խոսանք Աստվածաշնչով, արեք մեր հիմքը թողնենք Աստվածաշնչը, բայց Աստվածաշնչի հոգի վերցնենք, ոչ թե գիրը։ Ես օրինակ բողոք եմ ասում, Ադամը մեղկա գործը, Ադամից խեստ հոլ տվել, որ փոխանցվի ինձ, ես ինչ մեղք ունեմ, Ադամը թթուշելորա կերը ատամները իմ խիբդի բռնվի, Ադամնա կերը չելորը, ես ինչ իմ ատամները խիբդի բռնվի, Ադամնա մեղ գործը, ես խիբդի դրա համար բերդ ընգնեմ կամ դժող կնգնեմ։ Հասկանում եք սիրելիները, արդարություն չկա սրա մեջ, սա այս հասկացողությունը մեր մեջ լինելով, մենք անարգում ենք ասում, Աստված արդարա, բարի է, իրա մեջ չկա ոչ մի դարձվածքի շուք, ոչ մի չարություն չկա իրա մեջ սիրելիները։ Ես կարդամ մի հատ տեղ, երևի սրանով ամփոփենք սիրելիները, տեսեք։ Ես կարդամ մի հատ տեղ Սաղմոս մի հատ ամեքի շինության համար, և մենք տեսնենք էլի Սուրբ Հոգեով Դավիթն ա գրել Սաղմոսը, Սուրբ Հոգեով Դավիթն ա գրել, տեսեք, կարդում եմ Սաղմոս 69, 19-ից 29 խոսքերը, Սաղմոս 69, 19-ից 29, դու գիտես իմ նախատինքը և իմ ամոթը, և իմ խայտառակությունը, իմ ամեն նեղացնողները քո առաջն են, նախատինքը կոտրեց իմ սիրտը, և ես հիվանդ եղա, ցավակցության սպասեցի, բայց չկար, մխիթարիչների, բայց չեմ գտնում, և կերակուրիս մեջ թույն են դնում, և ծարավությանս մեջ քացախ են խմեցնում ինձ, նրանց սեղանը իրենց առաջին որոգայթ և հաջողության տեղը վարմ դառնա։ Սա անես չի սիրելներ, մեկ ինձի հալածմա, ծարավության փոխարեն քացախա տալի, ու ես սկսեմ հալածելը, դա նույնը արեցին Քրիստոսի հետ խաչի վրա, բայց Քրիստոսը չանիծեց, օրհնեց, իսկ ստեղ ասում ա, տես Դավիթն ասում ա, բայց դու նրանց առաջին որոգայթի և հաջողության տեղը թող վարմ դառնա, նրանց աչքերը խավարվեն, որ չտեսնեն, և նրանց մեջքը միշտ դողասրու, իսկ Հիսուս ասում էր, հայ, ներա չեն հասկանում ինչ են անում, սա հոգևոր կատարվում էր Հիսուսի մեջ, այսինքն մեր մեջ ես որ երբոր հասկանում ենք, հոգևոր վարմ մեր թշնամիների դեմ վարմը դնեմ, չարության դեմ չարությունը անեմ, իրանց չարության փոխարեն սպանա, սատկացնա իրանց, ասում եմ, հոգևոր էր ասում, Դավիթը ստեղ հոգևոր է խոսում, բայց եթե ֆիզիկապես կարդանք, ստեղ լրիվ, լրիվ սատան են ասենց ասած, որ մեզի տանումա կործանման, ասումա կցաք ես ես քարապից, Աստված կբռնի, դու սենց հավատա, չար հավատա ասում, Աստվածը տենց ա, չէ որ գրված ա, և գրին ա ցույց տալի, որը սպանումա մեզի, լավ ես շարունակություն եմ կարդում սիրելիները, տեսեք, թափիր նրանց վրա քո զարհուրանքը, և քո բարկության կրակը հասնե նրանց վրա, նրանց բնակարանը ավերակ լինի, և նրանց անուն, և նրանց տներումը բնակվող չլինի, որովհետև հալածում են նրան, որ դու զարգեցիր, և քո խոցվածների ցավերի համար պատմություն են անում, մեղք դիր նրանց մեջքի վրա, և քո արդարությանը չհասնեն, կենած գրքիցը ջնջվեն նրանք, և արդարների հետ չգրվեն, բայց ես աղքատ եմ և ցավով լիքն եմ, ով Աստված, թող քո փրկությունը պաշտպանե ինձ։ Դավիթը աղքատ էր, Դավիթը թագավոր մարդ էր, բայց ես աղքատ եմ, ասում, հենց ես ա հուշեմ, ու գոնե սրանից հասկացեք սիրելիներ, որ մեր ներսի աղքատության մասին ասում, հոգևոր էր խոսում, Աստվածաշունչը հին ուխտը հոգևոր ա խոսում, հոգի ա,
Աստված երեկել է նույնը խոսած է, այսօր էլ այս նույնը խոսը մեր հետ, բայց հոգու հետ, բայց այսօր ինչ են մարդիկ նույնը վերագրեմ մարնավորի։ Մարդ կահանից մա, իրա տշնամուն, այսինքն անմեղ տեղը մեկը իրա ջուրը կտրում է հայաթի, որ պետք է ինքը ջրի, կրվով կրվելով ջուրը կտրում իրա բաղչենա ջրում, գիտի որ հավատացյալա, բանի տեղ չի դրեմ, այս հավատացյալը սկսում անից էլ, բա Դավիթը տես ոնց անից էս, իմ տշնամին է ինքը ջուրը չթողեց կար ինձի ու սկսում անից էլ, բամպասել, դադել, տես էդ գիրի ուրա տանը մարդուն, կորուս, նորից եմ ասեմ, գիրը մարդուն տանում է կորուս սիրելները, եթե մենք գրով առաջնորդվենք անկեղծ եմ ասեմ, բոլորս էլ կորչ ենք, եթե մենք գրով առաջնորդվենք, կդառնանք կեղծավորներ, անհասկանալի մի հատ աստված կլինի կբնակվի մեր մեջ ու մենք կանենք այն, ինչ որ չենք հասկանում ու մենք մեզի խաբելով մեր կյանքը կտանենք ավարտին ու մենք չենք հասկանա, թե ինչ ենք անում, ուր ենք գնում։ Տեսեք Հովանես 6:27-ում ինչ է գրված, իրեններ, գործեցեք ոչ թե կորչելու կերակուրի համար, այլ այն կերակուրի, որ մնացող է հավիտենական կյանքի մեջ, որ մարդի որդին կտա ձեզ, որովհետև Աստված հայրը կնքեց նրան։ Տեսեք, գործեցեք ոչ թե կորչելու կերակուրի համար, այլ այն կերակուրի, որ մնացողը հավիտենական կյանքի մեջ, այսինքն մարմնավորը կորցվողը, հետացողը, այդ կերակուրի համար մի գործեք, իսկ կերակուրը չմտածեք ինքը նկատի ունի ծորենը, հացը կամ չգիտեմ ինչը, որտեղ ծորենը, հացը հավիտենական չի մնա, բոլորն էլ անցողիկ են, ինքը խոսում է այս երկրի վրայի կերակուրը մի կերեք, այլ հավիտենական կյանքի կերակուրի վրա ով աշխատեք, մտածեք, աշխատեք, գործեք հավիտենականի վրա։ Եվ 33-ն էլ կարդամուս երներ ամեկի շինության համար, Հիսուսն էլ նրանց ասաց, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ թե Մովսեսը տվավ ձեզ այն հացը, որը երկնքից է, այլ իմ հայրը տալիս է ձեզ երկնքից ճշմարիտ հացը։ Տեսեք, երկնքից ճշմարիտ հացը, Մովսեսը, նորից եմ ասում, այն մարդ ու իմաստությունն է, դու այն հացը փնտրա, որ ոչ թե քո միջի հասկացողությունն ու իմաստությունն է տալի, այլ որ քո միջի հասկացողությունն ու իմաստությունը երկնքից է գալի, այդ հացի վրա աշխատեք, այդ հացը կերեք, սա հոգևոր մեկնությունն է սիրելիներ, սա աստվածաշնչի քողը վերցնելու հասկացողությունն է, իսկ քողը չվերցնելու հասկացողությունը կգցենք Մովսեսի վրա, այն ժամանակ Եգիպտոսից որ դուրս եկան անապատում, դրա համար Մովսեսը տենց ասեց, դրա համար ասեց տենց գրված Քրիստոսը Մովսեսի համար սենց ասեց, դա այն ժամանակ էր, այսինքն մեզի չի վիրաբերվում, այսինքն անցյալ է դա, արսուն մենք անարգում ենք, դարձնում ենք անցյալ, այսօր չկա Աստված, դա վաղուց էր խոսացել ու պրծելա, ոչ, սիրելիներ, հասկացեք, հոգևոր մտածեք, ծննդոցից մինչև հայտություն մեր մեջ է կատարվում, ամեն մի մարդու, անհատական մարդու մեջ է կատարվում, մեղ կործելն էլ, չարը բարի ձանազանելն էլ, ընգնելն էլ, հլնելն էլ, պատժվելն էլ, եվ այլ, սաղմոս փառաբանություններ ասել էլի մեր մեջ է կատարվում, իմաստություն է գալի մեր վրա, որ առակներով ենք խոսում, մարգարեություններ ենք անում, տանջանքի ժամանակ ողբում ենք, երկերկոցի ժամանակ սիրո խոսքեր ենք ասում, ասուն անջատված, չգիտես ինչ բաներ ենք անում, եվ վերջապես գալի հաստում ենք այն աստիճանի, որ արդեն արդարությունը Քրիստոսը ծնվում է, գալիս է մեր մեջ, իրան հայտնում է, քողը վերցվում է, այսինքն, եւ հայտնվում է Քրիստոս, երևում է, այն ժամանակ արդեն սրբության ենք տեսնում, այն ժամանակ ենք միայն մենք ապաշխարում։ Նորից եմ ասում, այսօր ես մարդ եմ ճանաչեմ, որ գրով գիտի ասում, գրով ճանաչեմ, չի ուզում հոգու մասին լսի, բայց ինքը ես մի քանի անգամ տեսել եմ իրան, բռնացրել եմ իրան սուտ ասելուց, ինձ իկայնում սուտ մի բանա պատմում իրա կյանքից, մի ուրիշը գալի իրա կինը գալի ուրիշ բանա պատմում, սենց այլ է, բայց եմ ամուսինը տենց ասեց, ամաչում ա, կարմրում ա, բայց հոգևոր են երկար տարիների, 30-ից անց տարիների հոգևորները, ու ես չեմ զարմանում, ես չեմ ապացուցում, դու սուտ ասանես, ես սենց ասա, տես բան չեմ անում, որովհետև գիտեմ ինքը մարմնավոր է, ուրիշ բան չի կարա անի, ես գիտեմ, որ քողով ծածկված է այդ խոսքը իրա համար,
Ինքը չի կարա թափանցի դրա մեջ, եթե չի կարա ուրեմն պահանջեմ։ Ես ո՞նց եմ պահանջեմ 10 տարեկան երեխուս կամ 5 տարեկան երեխուս 100 կիլո շտանգա բարձրացնի։ Ու երբ որ չկարնա բարձրացնի, նեղանամ իրա վրա, չեմ նեղանա ես, ինչի համար, որտեվ ինքը 5 տարեկան է։ Նույնը ես իրավիճակի մեջ ես մարդու վրա ես չեմ նեղանեմ, ինչի համար, որտեվ ինքը մանուկ է, ինքը ան կարող է, չի հասկանում, չկա։ Իսկ ինչ ամենը ինձ անել իրա համար, ջան թափել, ծննկանից հավ քաշել, աղոտ կաղաղակ անել իրա համար։ Տիրոջը, որ բացան իրա միտքը գոնե, իմ վարքով, իմ գործերով շահեմ իրան, որ իրա մտքերը բացվի, որ իրա միջի չարի ինքը տեսնելով, թողի չհավանի այդ չարին, որ գա տիրոջը։ Ու ես պատճառ գնեմ իրա ապաշխարությանը, ու այդ պատճառը պատճառից համար ինքը հավիտենական կյանք կստանա, ինքը կփրկվի։ Ոչ թե ես 10, 20 կամ 50, 100 տարում երկրի վրա, այլ հավիտենական փրկություն կունենա ինքը։ Եվ ես ուրախ եմ, որ պատճառ եմ դառնում, որովհետև Աստված ուրախանում աշխարհի թանգա գնահատում այդ մի հոգու։ Մի խոսքով, սիրելի քուրս եւ եղբայրս, սիրելի հարցուող, ինձ թվում է, էլի մանրամասը խոսացին ձեր հարցի վրա, ինձ թվում է դուք հասկացաք, որ Աստուն չպետք է նայել հետ, առաջ, մեջտեղ, Աստված ամենուրեք ամեն ժամանակների մեջ է։ Նորից եմ ասում, մենք ենք, որ աճում ենք, մենք ենք գնում դեպի Աստուն, մոտենում մեր հոգևոր աճի շնորհիվ սերն է։ Իսկ Աստված նույնն է, ոմանք ասում են Աստված Պապին, Հիսուսին պատկերացնում են 30 տարեկան ջահել մի հատ երիտասարդ, իսկ Աստված, որ մեծամթում Աստված Պապի, արեք չլինենք այդպես հեքիաթասեր, կուրքասեր, կրապաշ, չգիտեմ ինչ մի ժողովուրդ, արեք լինենք հասուն, իրական հասուն տենող, դեմ դիմացով տենող ու շփող Աստու հետ մի ժողովուրդ ենք, որը դա եւ Աստուծո հաճելի եւ մեզ եւ ամեկի սիրելին է։ Ես կան ամեկի շինության համար եղեք օրտված։ Եթե էլի շատ ենքան տեղեր կա, ինքան կխոսացվեր այս թեմայի շուրջը, ամբողջ Աստվածաշունչը կարելի էր օրերով խոսալ այս թեմայի շուրջը։ Բայց ինձ թվում է այսքանն էլ որոշ բան կարեց ասեմ ձեզ, եթե հանգարց էլի մի բան անհասկանալի գնի, գրեք, բայց կոնկրետ գրեք, խնդրում եմ, այս պահը, կոնկրետ գրեք, այդ պահը մենք լայն ձևով կքննարկենք ու կհասկանանք։ Հեղեք օրհնված Տեր Հիսուսի անունով, ամեն։